Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Եթե Ֆաինայի գնալուց երկու օր հետո Նոյին պիտի սպանեիք, լավ չէր լինի՞ Ֆաինայի հետ միացնեիք, երկուսով գնային երկրից, տենց երկուսի կերպարն էլ տրամաբանական ավարտ կունենար, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Չե՞ք կարծում, որ Անգելի համար մի քիչ շատ էր արդեն տանջանքը, ժամանակն է, որ Անգելն ու Աննան երջանիկ լինեն։ Վայ, Լիլիթ, էս ինչ անեծք տվեցիր, անեծքդ բռնեց, էն էլ ոնց, Լիլիթ, անեծքդ բռնեց, էսա մի ծեծ էլ դրա համար ես ուտելու։ Մի մարդ չկա՞ այդտեղ Անգելին օգնի, Նոյին մոտենա, շատ անբնական էր այդ պահը, ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, նշենք, որ այսօրվա սերիան ամենահուզիչ սերիաներից մեկն է «Վերջին զանգը» հեռուստասերիալում։ Արդյոք արժանի էր Նոյը, որ նման վերջաբան ունենար նրա կերպարը։ Ե՞րբ պիտի հասկանաք, որ ամեն ինչ զենքով ու բռունցքով չպիտի որոշվի, խոսքով ու ժպիտով լուծեք բոլոր խնդիրները։